Սիրելի ներս, կա մի քանի նրբություններ ավետարանի հետ կապված, որ դուք անպայման պետք է իմանաք, որովհետև ահա գայլերը, հերզվածողները գնում են ամենուր և ահա փորձում են ձեզ, և եթե դուք տեղյակ չեք իսկական ուղղափառ աստվածաբանությունից, դուք պետք է գայթակղվեք։ Եվ ահա ես ձեզ արդեն անցյալ անգամ ասացի, այն մարդիկ, որոնք սխալ են հասկանում աստվածաշունչը և նաև ավետարանը, նրանք վերածում են հին ուխտի փաստորեն աստծուն սատանայի, իսկ նոր ուխտի մարդացած աստծուն Քրիստոսին, ունայն, այսինքն թե Քրիստոս իր ամբողջ զորությունը ժառանգեց մարդուն, որ բողոքականները ժխտում են։ Այսինքն Քրիստոս, որ հայտարարված էր հավերժական քահանա Մելքիսեդեկի տոհմից հոգևոր իմաստով, ահա նա իր զորությունը տալիս է և ստեղծում է իր եկեղեցին իր միստիկ խորհուրդներով, և մարդը ընդունակ է դառնում աստծուորդու գործերը կատարելու իր թույլտվությամբ և իր ձեռնադրությամբ։ Ահա մեծ գայթակղություն է IQ ցածր մարդկանց համար, որոնք հիմնական բողոքականներն են, և այդ մասին մենք բանավեճ ունեցանք շատ լար մեծ իմ Facebook-ի վրա, ում հետ արխիվը կարող է գնալ կարդալ, ես դա թողնում եմ, որպեսզի գիտեք, այս հիմար մարդիկ իրենց հիմարությամբ չգերազանցեն իմաստությունը և պարզվի նրանց հիմարությունը։ Ահա նրանց հիմնական արգումենտը եկեղեցու օծյալ հոգևորականության նկատմամբ դեմ, որը ըստ իրենց հոգևորականությունը ունայն է շնորհքից, և իրենք չեն էլ ընդունում շնորհք այդ հասկացողությունը, բայց շատ կարևոր է իմանալ, ինչ է շնորհքը, grace, դա հատուկ հանճար է, որով լուսավորվում է քո միտքը և հոգին։ Սիրելիներս, դա տեսանելի է, երբ որ դու շնորհքը ստանում ես, ինչպես թե քո ներսից լույս է գալիս։ Եվ իրենք ոչ մի բան, այս մարդիկ մեղքի մեջ, մեղքով հագեցած, մեղքը սիրող մարդիկ են բողոքականները, բայց եթե կան իրենց մեջ համեստ մարդիկ, ինչքան լսեցի, ես կարծում եմ դա արտաքին բան է, որովհետև ինչպես կարող են իրենք այսպիսի տողերը աղավաղել և վիրավորել Աստծուն։ Ահա հատկապես ուրեմն Տիմոթեոսին ուղղված Պողոս առաքյալի առաջին թուղթը, երկրորդ գլխի 5-րդ տողը, երբ որ ասում է Պողոս առաքյալը, որ կա միայն մեկ Աստված և մեկ միջնորդ մարդու և Աստծու միջև, և դա է Քրիստոս մարդը։ Հասկացաք, իրենք ասում են բողոքականներ, ուրեմն ինչի՞ս է պետք քահանան, ահա ես Քրիստոս մարդուն, որը միջնորդ է, օգտագործում է այստեղ միջնորդ բառը, և տարբեր թարգմանություններ տարբեր բառ են այստեղ օգտագործում, եբրայերեն բոլորովին ուրիշ բան է դա նշանակում, և Պողոս կարծեմ այս թուղթը գրել է եբրայերեն։ Ահա Քրիստոսն է միայն միակ միջնորդը, իրենք ասում են, քահանան միջնորդ չի կարող լինել։ Դե ես իրենց էլ ասում եմ ամենակոպիտ խոսքերով, գիտեք ինչ, տգետներ, ինչու է այստեղ Քրիստոս ասում, որ միակ միջնորդ է Քրիստոս մարդը, իսկ միջնորդ դա չի նշանակում, որ Քրիստոս մարդը հիմա գոյություն ունի, Քրիստոս մարդը հարյուրյալ Աստված է, և նրա մարդկային բնությունը այստեղ ցույց է տալիս, որ անջատված է եղել, և Աստված Աստծո մարմինը մահացել է, բայց Աստծո հոգին չէր կարող մահանալ, Քրիստոս Աստված է, ուրեմն իրենց լոգիկայով, եթե միջնորդ է Քրիստոսը հոր և մարդկանց միջև, նշանակում է, որ Քրիստոսը աղոթում է հորը մեզ համար, ինքը չունի այդ զորությունը, որ մեզը մեր մեղքերը ների, միջնորդ փաստորեն իրենք օգտագործում են այդ իմաստով, բայց օրինակ Սուրբ Օգոստինոս, երբ որ բացատրում է liberum arbitrium, liberum arbitrium, այսինքն թե ազատող, ազատ արձակող դատավոր, այդպես է սպասվում, այսինքն թե միջնորդը
Աստծո եւ մարդու միջեւ ինեկատի ունի Քրիստոսի քավությունը, զոհաբերությունը, պատարակը։ Եվ դա ասում է նաեւ Մարկոսի 2-րդ գլխի 11-ից սկսած, երբ որ ինքը այդ պարալիզացված մարդուն ասում է գնա քո մեղքերը ներված են եւ հրեաները կատաղում են, ինչպես է մարդը ներում, հասկացաք, ինչպես է մարդը ներում։ Եվ ահա, եւ ասում է իննի մեջ, որ մարդը որդին ունի զորություն ներելու մեղքերը, եւ ահա ես ասում եմ, վերկաս վերսրում այդ եւ գնա։ Այսինքն թե մենք ներկայացնում ենք այստեղ մարդացած Քրիստոսին, իր զորության ինքը, ոչ թե մեզ միշնորդ է եւ կարող է առանց քահանայության մեզ ազատի մեղքից, որոշ իմաստով, եթե այդ քահանայությունը չկա պայմանների բերումով, դա հնարավոր է, բայց ուղղակիորեն շնորհքը ստանում ես դու, երբ որ խոստովանվում ես քահանային։ Ես օրինակ աթեիստ ժամանակ դարձի եկա, գիտեի մեղքերը, ամեն մարդ բնականորեն ունի այդ մեղքը, բայց ահա ապաշխարում էի, զղջում էի, ես հիշում եմ, դեռ չէի անգամ Քրիստոսի մասին, եւ ի վերջո երկնային հայտնություններով, երբ որ ես մոտեցա Աստծուն, ինչպես ես ձեզ բացատրեմ, շնորհք ունեի, պատկերացրեք, որ այդ շնորհքը կար, բայց գիտակցական աճը, գիտակցական այդ սանդուղքի վերելքը չկար։ Միջև ես սովորեցի եկեղեցու կանոնները, եւ երբ որ սկսեցի արդեն կոչվում է general confession, երբ որ դու ամբողջական քո մեղքերը խոստովանում ես, միայն այդ անհատական ընդհանուր մեղքերը կյանքի, երբ որ խոստովանում ես, միայն դրանից հետո ես զգացի, որ ինչպես թե դարձա հոգևոր, այսինքն թե ինչ որ ուժեր իմ միջից դուրս եկան, այն ուժերը, որ իմ կյանքը դարձնում էին ինչպես վեր ու վար, յոյոյի նման։ Այսինքն որքան էլ մարդը ունենա բարձր գիտակցության եւ սրբության ձգտում, առանց եկեղեցու խորհուրդների դու լիակատար շնորհքը չես ստանում։ Եվ մի քանի տեղ, մի քանի տեղ ասվում է, Քրիստոս ասում է, ահա ես տալիս եմ ձեզ, գնացեք, եթե ներեք մարդու մեղքեր կներվի, եթե ոչ չի ներվի։ Եվ ահա ժամանակի հետ մեղքը շատանում է, ասում է, եւ շնորհքն է շատանում։ Եվ ահա քանի որ եկեղեցին շատ եկեղեցիներ ընկնում են շնորհքից, սուրբ պապերը տվել են այս ինդուլգենցիայի, ինդուլջենսի այս աղոթքները, որոնք ունեն նորից նույն իրավունքով Քրիստոսի, եւ ես ձեզ ասեմ, բոլոր օրթոդոքս ուղափառ սուրբ պապերը մեռնելուց առաջ տեսել են Քրիստոսին, Քրիստոս ինքն է նշանակել Պետրոսին եւ նրա հետնորդներին, եւ ով սա չի ընդունում, նա դուրս է եկեղեցուց, որովհետեւ մեր եկեղեցին դեմոկրատիայի հիմքի վրա չի ստեղծված, եկեղեցին վիրապետություն է, նրա գլուխն է Քրիստոս, ես Քրիստոսը ներկայացնում է Հռոմի Պապա, եթե Պապա ներկայացնում է առաքյալների ուղափառ հավատքը, Վատիկան առաջինը հստակ ասում է, նրանք ովքեր հավատքը շեղում են կամ նոր հավատք են ներկայացնում, նրանք ipso facto արտաքսված են եկեղեցուց։ Ես չեմ հասկանում, մարդիկ որ լեզու գիտեն, ուղեղ ունեն, սևով սպիտակի վրա ամեն ինչ գրված է, ամեն ինչ մեզ փոխանցված է, ի՞նչն է պրոբլեմը։ Ոչ մի կերպ չեմ հասկանում, ահա ինձ գրում են, ասում են, բա ի՞նչ եկեղեցի գնանք, հիմնականում կաթոլիկները, ես ի՞նչ է, ես պիտի գնամ Ֆլորիդա Բիշոփ Սամբորնին տեսնեմ, եւ ճիշտ են ասում, մի քանի հատ եկեղեցի կա լատին ծեսի, որ պաշտպանում են առաքելական ուղափառ հավատքը։ Ուրեմն ի՞նչ անեն այս մարդիկ, ռուսական եկեղեցի է ուղարկում, այդ եկեղեցուց իրենց հանում են, ասում են դու ռուս չես գնա, կամ պետք է ռուսական, ամեն ինչ ռուսական դարձնես, ձախից աջ խաչանես,
քո մկրտությունը այդ հեչ ռուսական մկրտվես, որ բացարձակ հայհոյություն է։ Նույնն էլ իմ ընկերներից մեկը Կանադայում ասաց, որ Նովուս Օրդոն այլևս չի մկրտում առաքելական կանոնով, ուր գնամ, ասի հայերը մկրտում են առաքելական կանոնով, լրիվ տեղը տեղին առաքելական կանոնով իրենք մկրտում են, գնա եկեղեցի, հայ եկական եկեղեցի և խնդրի, որ մկրտեն, երեխաները, երկու-երեք երեխաներ կարծեմ, հետո եկա, որ ինձ գրեց սարսափած, ասաց, որ տոմս էին ստիպում, որ առնեմ, ոնց որ կինո լինի, մոտրապես ասեց $1,000 քան փող են ուզում, և այդ կինը արաբ էր, միջագետքից նոր եկած, համարյա թե շելդրում էր ապրում, և ես այնքան ամաչեցի, չքան կարելի է լսել, տանել է սա, ծախում են իրենք իրենց, գիտեք ինչ նվիրա, ամեն մարդու, նորմալ մարդու պարտականությունն է, ես անգամ միշտ ինքս փող չեմ խնայում, երբ որ եկեղեցի եմ գնում, դա նորմալ մարդու պարտականությունն է իր ունեցվածքի չափով օգնելու եկեղեցուն, բայց գնել, մակարդության համար վճարել և տոմս գնել, ես շուտ եմ, այս մարդուկ ինչպես են ազատվելու դժողքից կամ Սուրբ Հովհանես Ոսկեբերան ասում է, այս եպիսկոպոսները, որոնք ամբողջ թեմը խառնել են, պղծել են, և պաստոր են, նրան Քրիստոս չունեն իրենց սրտի մեջ, և կանոնները բոլորը խախտել են, ահա, դժողքի հատակը նրանց գանգերից է սարքված, ես չեմ ասկան, չեն կարդում այս մարդիկ, չեն վախենում, լսեք դժողքը շատ վախենալու բան է, գիտեք, շատ սարսափելի բան է, և այն իրական է, Աստծո հոգի ենք մենք, պղծում ես Աստծո հոգին, այդ պղծությունը ինչ է, Աստված քեզնից դուրս է գալիս, և դա կմնում է այդ կրակը, քո մեղքը ինք կրակի հատկություն ունի, որտև դա հակասում է Աստվածային բնությանը, այսինքն մենք Աստվածային բնություն ենք, և ահա, ամենամեծ ազատությունը պատվիրանը պահելն է, որտև դու առողջ ես, դու միշտ գեղեցիկ ես, դու միշտ խաղաղ ես, և այդ այն ինչ որ քեզ պետք է այս կյանքում, և հիմա ես փորձում եմ հասկանալ, ի՞նչն է պատճառը, որ այս բողոքական մարդիկ, ահա, իհարկե կան մարդիկ, որոնք հասկանում են, տեղ չունեմ գնալու, գոնե ես գնում եմ իրենց հետ աղոթում եմ, ոչ մի գնա իրենց հետ աղոթիր, տանը միացրու շարականներ, Գրիգորյան պատարակ լսիր, և Նիկի հանգանակ ասա, և դա շատ ավելի քեզ պետի օրհնություն տա, դու գնում ես մարդկանց մեջ ամեն մեկը պատկանում է մի տեղ, ես օրինակ չեմ պատկանում այն աղոթողներին, որոնք տարապանք չունեն իրենց մեջ, ոնց ուզում եք հասկացեք, ես 40 տարի մենակության և տարապանքի մեջ ապրում եմ, պատրաստ ամեն տեսակի զոհաբերություն տալու և տվել եմ իմ լավագույնը, ինչի համար, որպիսի ես ձեռք բերեմ այրու, ուիդո դիտխոսը, ինչ ինչ է այդ այրի դիտխոսը, դա նման է մեծ զոհաբերության, մարդերեսությունց հետո այրի կամ ամուրի այդ դիտխոսն է, որ Աստված տալիս է, և ինչ է սա սնապարություն է, ոչ սա սնապարություն չէ, բան այն է, որ ես այնքան եմ սիրում Աստված ամուրը և Քրիստոսին, որ ես ուզում եմ կատարելապես նրանց տեսնել, այսինքն թե դու պետք է ունենաս այդ ներքին լույսը, որտև լույսով է, այդ ներքին լուսավորությամբ է, որ դու կարող ես Աստծուն կատարելապես տեսնել, երկնքում կարող ես լինել, բայց կարող ես շատ սահմանափակ կերպով հասկանալ, և Աստծուն մանավանդը ի վերջո դա պրոցես է, որ անցել ես այդ կյանքով, և հա քո մշտական տեղը կա հավերժության մեջ, և այդ պրոցեսը անցնելիս դու պետք է
անես քո լավագույնը, որ այնտեղը, որ Աստված նախապատրաստել է քեզ համար, դու այնտեղ լինես։ Եթե լինում ես ավելի ցածր տեղ եւ Աստծո պատկերը հստակ չէ երևում քեզ, դա հավերժական կորուստ է քեզ համար եւ դու դա գիտես։ Իհարկե ցավ չես զգում դրանից, որտեւ դեռևս լի ես Աստծով քո չափով։ Ինչպես ես բացատրեմ, ասենք եկա փոքր անոթ բաժակ, մեծ բաժակ եւ մեծ տակառներ ամեն մեկի չափով, հոգու ամեն մեկի տարողության չափով տրված է այդ ներքին լուսավորությունը եւ փառքը։ Բայց դա ամբիցիայի համար չէ, դու ինքդ չես տեսնում, որ հայելու մեջ քեզնով հիանաս։ Դու տեսնում ես Աստծուն եւ որքան որ դու սրբված ես եւ ունես այս կոչումը, մարտիրոսություն լինի դա, խոստովանող լինի, այրի լինի, կրոնավոր լինի, կրոնավորները իրենք մարտիրոսներ են անարյուն։ Ինչու է մեր ժողովուրդը այսքան անհոգևոր, որովհետեւ կրոնավորական կարգ չկա վաղուցի վեր։ Ռուսները անգամ սովետի ժամանակ փախչում էին Սիբիրում, անտառներում էին ապրում, կրոնավոր իրենք կարգ միշտ ունեն, Երուսաղեմում իրենք միշտ ունեցել են կրոնավորների կարգը։ Դա հիմնականում, ասենք, ծանր ապաշխարությունը, ծոմով, այսինքն դա կազմակերպած չէ, ինչպես կաթոլիկ եկեղեցում, ֆրանցիսկաներ ինչ պետք է անեն, հիսուսականներ ինչ պետք է անեն, դոմինիկյաններ ինչ պետք է անեն, այս երեք հսկա, հսկասյուները, որոնք ամբողջ աշխարհը քաղաքակրթեցին, սա իհարկե ռուսական մոնո այս վանականությունը չի հասել այս կատարելության երբեք, բայց նրանք ունեն անարյուն մարտիրոսներ։ Իսկ ինչ է, ինչ վիճակ է հայ ժողովրդի համար։ Մենք ունենք տատիկներ, ունենք ցեղասպանությունից հետո, ես տատիկներ գիտեի, որոնք մեծ միստիկներ էին, մեծ սրբեր էին նրանք։ Ահա դրանով նրանք ծնեցին ինձ նմաններին։ Ես էլ հույս ունեմ ծնելու նոր սերունդը, որպեսզի նրանք ազատվեն սոցիալական եկեղեցուց կամ ազգային եկեղեցուց, եւ իմաստությունը ազգային արժեք չէ, իմաստությունը տիրական, հավերժական արժեք է, եւ հասնեն այդ ներքին լուսավորության, որ Աստված բացի իրենց։ Եվ իհարկե ես չեմ անտեսի երբեք այն հայրենասեր բացառիկ տղաներին, երիտասարդ, որոնք այս կռիվների ժամանակ մեծ պատվով կռվեցին կամ մահացան գիտակցորեն, եւ ես համոզված եմ, որ վերջի պահին իրենք բոլորը տեսել են եւ Քրիստոսին, եւ ամենամեծ փառքն են ստացել որպես մարտիրոսներ, բասեն կրոնի եւ հայրենիաց։ Եվ հա կա այս մի խումբը տղաների, ես այն օրերին Ղարաբաղի այս վերջին կռիվների ժամանակ լսում էի, որ այս տղաները մնացել են թիկունքում եւ չգիտեն ուր գնան, եւ ան նրանց առաջնորդում էր հորիզոնից լույս։ Այսինքն թե այս տղաների արյունը ինչպես թե բերում է նոր օրհնություն մեր ժողովրդին, բայց իհարկե դավաճաններին էլ բերում է սարսափելի դժոխք։ Եվ ես գիտեմ կան նաև մի քանի քահանաներ, որոնք իսկապես մեծ ճգնավորության մեջ ապրում են հայոց ազգի փրկության համար, բայց իրենց մենք կարիք ունենք նոր սերնդի երիտասարդների, օինակին որդին, որ երիտասարդ մեծ պոտենցիալով հավատքի եւ սրբության մարդ էր, ի վերջո դարձավ զոհը, սարսափելի զոհ, եւ դրա մեջ էլ մեծ խորուրդ կա հավանաբար, մանավանդ որ ինքն էլ գալիս է լուսավորչի սերնդային շարավղից։ Բայց ես չգիտեմ, նայեք, կինը էմոցիոնալ է, կինը կարող է որոշ բաներ հասկանալ, շատ մեծ կարեկցելու, մեծ տառապանք ապրելու խորը, մեծ խորը զգացումներ ունենալու ընդունակություն ունենք մենք,
բայց ահա իրավիճակ փոխել է, դա գալիս է տղամարդուց եւ Աստծուց։ Մյուս կողմից էլ ես պատասխան չունեմ, եթե այսօր կան լուսավորյալ երիտասարդ մարդիկ, որոնք ուզում են մտնել եկեղեցի եւ ծառայում են անգամ Խորանի վրա, ահա ինչպես պիտի նրանք մտնեն այս եպիսկոպոսների իշխանության տակ, որոնք փող են վերցնում սատանաներից, մասոնական լոջեր լինեն, թե անգամ հայտանոսական վիկայի նման խմբերից, որից Գարեգինը փող է վերցրել։ Եվ ահա, իրենք են ասում, հեթանոսները այն ժամանակ մի 10 տարի առաջ պարզ ասում էին, որ միլիոններ են տալիս, որպեսզի միասին քահանաները տաղոթեն։ Եվ ահա, այս լուսավորյալ տղաները ինչպես պիտի մտնեն, ասենք, քահանայության մեջ և ենթարկվեն այս մարդկանց, որոնք իրենց հոգին ծախել են սատանաներին և պաղցել են ամբողջ եկեղեցին։ Այս հարցի պատասխանը ես չունեմ, բայց գիտեմ, որ Աստված ունի։ Ուրեմն եկեք աղոթենք սիրուններս ամեն օր։ Աղոթքը բլբլոտ չէ, աղոթքը սարսափելի սուր ցավ է, արցունքի ցավ է։ Երբ դու ընդունում ես մարդուն ինչպես քո ամենամոտ հարազատը, իր դժբախտությունը քեզ պաշարում է նույն ցավը, ինչ որ ինքը զգում է, աղոթքը դա է։ Եվ խորհրդածությունը շատ կարևոր է։ Տեսեք, ես այդ մարդկանց հետ, այդ Տիմոթեոսի այդ հատվածը ես չէի նկատել, բայց երբ որ նրանք օգտագործում են դա, ես այս 3-4 օրը այդ մեդիտացիաների մեջ եմ, խորհրդածությունների մեջ եմ, որ ընդամենը միշնորդ է մարդու և Աստծո միջև, Հոր Աստծո միջև Քրիստոս, դա նշանակում է, որ Քրիստոս քավեց մեր մեղքերը, քավողն է Քրիստոսը իր պատարագի զորությամբ։ Սա այնքան պարզ է հասկանալ, չէ՞, բայց ահա նրանք կոնտեքստը դարձնում են բացարձակապես ինչ-որ մի ստի գլխագիր, և դա սարսափելի։ Սա է, հավանաբար հենց սա է կոչվում է հայհոյանք Սուրբ Հոգու դեմ, և այս մարդիկ չեն ներվելու, սրա մասին է խոսքը։ Գիտեք ինչ, ես ձեզ կարող եմ պարզ ասել, իմ ավագ քույրը, որ նվիրյալ կոմունիստ էր և շատ ազնիվ մարդ էր ինքը, բացառիկ ազնվություն ուներ, բայց նա կոմունիստական կուսակցության այդ քարտուղարներից էր, հավատում էր, որ մարդը կարող է այս կոմունիզմի, այս, ես չեմ կարող անգամ մտնել նրա մտքի մեջ, բայց ես գիտեմ, որ այս կինը երկար տարիներ մենք չենք կարող իրար հետ, ես դարձի է եկել և ինքը ինձ համարում էր ամենավերջին ապուշը, իդիոտը, ստահակը անգամ, և ի վերջո ահա նա, ես շատ-շատ եմ խնդրել Աստծո համար, և դուք հիշեք, եթե դու աղոթող մարդիկ եք և աղոթում եք արքայությունից դուրս մարդկանց համար, եթե շարունակեք նրանց պահել ձեր սրտի մեջ, նրանք փրկվելու են, բայց եթե խաչ քաշես նրանց վրա և հանես նրան մտքիցդ և հոգուց, նրանք չեն փրկվելու, նրանք սարսափելի պատիժների մեջ են ընկնելու։ Ահա ինչու է Տերը ասում, որ ներեք ձեր թշնամիներին, որովհետև թշնամին, որ ձեզ ատում է և ուղարկում է ձեզ վրա դևեր, այդ դևեր գալիս են և ահա ձեր մեջ տեսնում են Աստծո լույսը և ահա իրենք հեռանում են և քեզնից և այդ մարդուց։ Եվ սա շատ մեծ շնորհք է, միայն Աստծով է սա հնարավոր, քահանայի ուղղորդությամբ է սա հնարավոր։ Եվ ահա ինչ եղավ իմ ավագ քույրը, Նյուս Քրուչսետը, որը իրենից շատ ազվում էր, մեկ տարվա մեջ երկուսն էլ ունեցան նույն դիագնոզը, քաղցկեղի, և մահացան, բայց հետաքրքրի է, որ մահանալուց առաջ ավագը 6 ամիս ընդամենը եղավ աղոթասեր և ամբողջ կյանքով էությամբ նվիրվեց Քրիստոսին և փրկեց իր հոգին։ Իհարկե ինձ համար շատ մեծ սուք է, որ իմ ընտանիքում այդ լուսավոր հոգիներ էին, իրենք ինձ ձեզ ասեմ, իր սխալներով հանդերձ իմ երկու հանգուցյալ քույրերը լուսավոր մարդիկ էին շատ, նրանց հանճարը երբեմն
Նա երբեմն փայլում էր, բայց ցավոք սրտի նրանք այդ հանճարը չկարողացան ուղղել դեպի Քրիստոս, որպեսզի ամբողջանա եւ ապահովի իրենց փրկությունը, նաեւ այստեղ ապրելով երջանիկ եւ երկար։ Սա է ամբողջ հարցը։ Եվ ահա կարճ ապրելով նրանք իրենց կյանքը փաստորեն շարունակեցին երկնքի արքայության մեջ, եւ փաստորեն ինչ եմ ուզում ասել, դուք պարտավոր եք փրկելու ձեր ծանոթներին, ձեր մանավանդ ընտանիքի անդամներին, եւ դրա համար պետք է անեք զոհաբերություն, ինչպես ասացի աղոթք, միշտ շատ կարևոր է ծոմը։ Ես ձեզ արդեն միտեղ ասել եմ, եթե անգամ ծոմ չեք կարող պահել, գոնե ասեք շատ ուզում եմ այս մի բան ուտել, ահա պիտի արդեն ուտեմ, այդ դու ուտելը ինչա, ինչա հո փիսիկ կատուները եւ շներն են այդպես, որ պիտի հարցակվեն, հետաձգիր մի կես ժամ, մի ժամ հետաձգիր, դիր առաջ այդ նայ մի կեր, սա գիտեք ինչ փոքր բան է, բայց սրանով դու ցույց ես տալիս, որ քո մարմինը քեզ համար լավ ընկեր է, ուղղակի չի դվաճանում քեզ։ Եվ իհարկե նորից Սուրբ Գիրքը կարդալ եւ հասկանալ, Փառք Աստծո, ես ձեզ արդեն ասել եմ, որ կա հերակ այս հրատարակությունը անգլերեն եւ լատիներեն, որտեղ բերված է հատկապես Օգոստինոս եւ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանի մեկնությունները։ Այսինքն դուք կարիք չունեք լսելու բողոքականներին, եթե ձեզ մի պարագրաֆ չի հասկանալի, չէ, Հայդակ Բայբլի մեջ կարդա, այնտեղ բացատրում է, ինչի մասն է խոսքը։ Ես հիմա լսում եմ Սուրբ Աթանասի մահվան մասին իր խորհրդատությունները, audiobook կա, որ դուք անգլերեն պետք է անպայման սովորեք սիրելնես, անգլերեն պետք է անպայման սովորեք, ինչու, որովհետև համաշխարհային ամբողջ աստվածաբանական բոլոր գանձերը կան գրքի ձևով, audio գրքերի ձևով, որպեսզի լսեք, եւ ահա մի կորցրեք այդ առիթը։ Գիտեք ինչ, ես հիացած էի Սերվանտեսով եւ 20 տարեկան էի սկսել սովորել իսպաներեն, ինքսին գնում էի միասնական գրադարան, սկսում էի սովորել այնտեղ, հետո անցա հավատքի, ֆրանսերեն գրքեր կար, անմիջապես սկսեցի սովորել ֆրանսերեն, որպեսզի կարդամ այդ գրքերը, հետո եկա Ամերիկա առանց մի բառ իմանալու անգլերեն, անմիջապես սկսեցի անգլերեն սովորել, որպեսզի կարողանամ կարդալ ավետարան իրենց լեզվով, հետո էլ երբ խորացա հավատքի մեջ, ահա գնացի UCL-ը, վերցրի լատիներենի դասեր, եւ շատ ափսոսում եմ, որ չգիտեմ հունարենը չկարողացա հաղթահարել, փորձեցի, բայց ես արդեն ասել եմ, եթե մի պարագրաֆը դուք չեք հասկանում Սուրբ գրքի մեջ, կարդացեք տարբեր լեզուներով եւ անպայման դա բացվում է, եւ անպայման լեզուներ սովորեք, հիմնական Սուրբ գիրքը կարդալով տարբեր լեզուներով, մի ասեք ես չեմ կարող, լեզվի սովորելուն ինչ կա, մանավանդ այս դարում, որ թարգմանություն, թարգմանական սերվերներ կան, ես ուղղակի ապշում եմ, ինչի մասն է խոսքը, եթե անգամ լեզուն էլ չգիտես, դու կարող ես Սուրբ Աթանասի գիրքը անգամ Google-ով կարող ես թարգմանել, կարող է լրիվ ճիշտ չլինի, բայց քեզ կտա մոտավորապես, բանն այն է, որ դուք չեք աշխատում, խոստովանեք դա, դուք ուրիշ հետաքրքրություններ ունեք, օր 8 ժամ գործ եք անում, աշխատանք եք անում, դրանից հետո պետք է սովորեք, ինչու, որովհետև դարը չար է, եւ շատ կան այս գայթակղությունները, եւ մեղքը ամենուր է, աչքերը փակ պահիր մեղքին, հիշիր, ես չունեմ այդ գիրքը, ինձ շատ հետաքրքիր է, բայց ժամանակ չունեմ հիմա, անգամ Սուրբ Հովհաննես Խաչի այդպիսի մի հատ իսպանացի մեծ սուրբ կա, գիրք ունի, որ նկարագրում է ամուսնացած զույգերի կուսակրոն կյանքը, ապշելու բան է, այսինքն թե երեխաներ ունեցաք, հիմա դուք պիտի դառնաք սուրբ, եւ ինքը ցույց է տալի դրա ձևը, կամ իմ պարագան, ինձ չստացվեց այդ տղամարդու հետ, վերջ, ես նվիրեցի ինձ Աստծուն, ինչու, որպեսզի ունենամ այդ այրու պատիվը, այդպես է ասում Պողոս Առաքյալան, եւ դա հեշտ չէ, ես չգիտեմ դեռ կստանամ թե չէ, բայց ես անում եմ իմ լավագույնը,
Ես պետք է տեսնեմ Քրիստոսին։ Ես պետք է տեսնեմ Աստվածամոր փառքը, այնպիսին, ինչպես իրենք կան։ Այս մի միստիկ կին կար, որ ինձ պատմում էր, որ երբեմն ինքը շատ տարապած կին էր եւ ինվալիդ, ասում էր, որ երբեմն հրեշտակ ինձ բարձրացնում է վերև, իհարկե հոգով է բարձրացնում վերև, ես տեսնում եմ խունկ են ծխում, ես տեսնում շատ փայլուն հոգիներ, եւ ես տեսնում եմ մեկին, որը շատ փայլուն է եւ ինչպես թե կենտրոնն է ամբողջ երկնքի, ես գիտեմ դա Քրիստոսն է, բայց երեսը չեմ կարող տեսնել։ Չեմ կարող ես այդպեսին լինել երկնքում, օ Տեր, խնդրում եմ, պատրաստ եմ ամեն ինչ, թող ինձ կտոր անեն։ Ինչպես դու ես ասում, մի վախեցիր նրանցից, ովքեր իրենց մարմինն են սպանում, տուր ինձ այն շնորհքը, որ ես կարողանամ տեսնել քեզ, եւ ես խոստանում եմ, ինչպես Մարիամ Մագդաղինացին էր, նստած քո ոտքերի առաջ, լինելու եմ քո սպասավորը հավիտենորեն, միայն նստելով քո ոտքերի առաջ եւ գրկելով քո ոտքերը, ամեն։